meches khosets frasiatsi Yevakaman norits es chassatsi im paperi tsaini khoemutyan haysur khoemutyan porin piti hima khostovanem khkhel haysur yes kuzei kyankis gnor jjjjen tskushva ets merkhesa Հայրսուր, ես կուզեի դարձնել կանոն, անկանոնությունը, մեծ մեղքեսը։ Կարելի չէ, Հայրսուր, որ ոտքերը, գետ ոտքերը լինեն ինքնագլուխ, գետ ոտքերը, Հայրսուր, ոչ գլուխ, թե մեծ մեղքե դա է։ Եվ մահիչապ հոգնած մի կարճ պահի, կարելի չէ արդյոք մարդ եմ բարին չակցնել ոչ մի նեղ ազական, թե մեծ մեղք է դա է։ Հայրսուր, եթե մարդը հավատացյալը չէ, որտեղ պիտեն այն մեղքը խոստովանին, խոստովանության եմ կարող, Հայրսուր, չներվելու գնով և կանադրվելու։ Որտեղ խոստովանեմ, եվ ում խոստովանեմ Հայրսուր խորեմություն, ոչ սուրբ և ոչ էլ։